Բարև բոլորին, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Mix Gaming ալիքում, իսկ մենք գտնվում ենք Ռադմիր ԿՌՄՊ-ի 10-րդ սերվերում։ Իսկ ավելի կոնկրետ գտնվում ենք հենց այս պահին մեր բանդայի տանը։ Հայր ջան, մեր բանդան, ինչպես գիտեք, բացվել է Քոբրյանս Իմպերիա։ Էսի մեր տունն ա, կվարտիրանա, եկեք մի փոքր ցույց տամ։ Էս մեր սանհանգույցն ա, էս զալը, մեր խոհանոցը, մի հատ ստեղ, էսի մեր բասեյնն ա, տան բասեյնը հայրս։ Ստեղ շատ ռոզիգրիշներ ենք անելու, խաղարկություններ։ Ու ամենակարևորը, հայր ջան, եկեք ցույց տամ սիմյայի սկլադը։ Էսա։ Դեռ ուլուչից չեմ արել, հայր ջան։ Այսօր եմ անելու։ Ու այսօր, հայր ջան, հեսա մի հատ հələ տեսեք։ Սիմյան։ Մի համիտ մտա քարտեզ, էլի։ Հեսա, հայր ջան, էսի մեր սիմյան ա։ Քոբրյանս Իմպերիա ԱՌՄ։ Հեսա, հայր ջան, ուլուչիտները արդեն թալանը արել եմ, հիմա մեզ մնում ա տների թալանը, էդի այսօրվա մեջ հաստատ կարվի։ Ու մեզ այսօր սկլադն եմ անելու, ինչ որ նոր ասեցի, սկլադը հələ չեմ արել, ժողովուրդ ջան։ Հայր ջան, որ սկլադ անենք, արդեն կարանք եթանք կանտրաբանդաների ու ընդ կարանք եթանք վչների, վայնի ուչաստկ թալնենք։ Հայր ջան, այսօր հավաքվել ենք ստեղ, որովհետև մոտավորապես մի 30-ից 40 րոպե աշխատել եմ մետալը, իսկացելով հավաքել եմ մետալոմ ու լիքը թանկանոց վեշեր։ Եկեք, հայր ջան, միասին գնանք, բացենք, եկեք մի հատ էլ մեքենան սպավն անենք, մինչև իջնենք մենք։ Հա, մոռացել էի, մեքենան չի լինի սպավն անել, որովհետև, հայր ջան, մենք մեքենայի հետ պարկովկի մոտ չենք։ Հիմա գնանք։ Հայր ջան, դեռ մերը կվարտիրա ա, ասեմ բոլոր, բայց մոտավորապես այս ամսվա վերջ, մյուս ամսվա կեսերին դա էդ դառնալու ա տուն։ Հիմա զուտ բացենք սիմյան ու սկսենք աշխատանքները, հետո բոլոր սիմյայի տղեկով փող կհավաքենք, 10-20 միլիոնի կարգի, ու մեզ ինչ որ մի հատ գյուղական տուն կառնենք, հայր ջան, ուտեղից արդեն կբարձրանանք։ Հայր ջան, մեր իդեալական մեքենան արդեն ստեղ ա, սև գույնի։ Եկեք մի հատ բացենք դռները, ու ստեղ մի փոքր պռավալ ենք տալի, որովհետև սխալ տեղ ենք կայնացրել, բայց էդ մեր համար պռավալ չի, հեսա կուղղենք։ Բայց մինչև էդ, հայր ջան, բոլորով մի հատ լայքերի մասին չենք մոռանում, բաժանորդագրվում ենք ալիքին։ Տեսնենք այսօր ինչքան պլյուս կգնանք վերջի վերջո 40 րոպեվա ընթացքում։ Շատ գոհ եմ, հայր ջան, մետալայսկացելի աշխատանքից։ Մյուս վիդեոում լինելու ա մետալայսկացելի աշխատանքը չի լինելու, լինելու ա ակվալանգ։ Մյուս սերիայում ակվալանգ եմ բան անելու, ակվալանգ եմ աշխատելու մոտ մի ժամ ու էլի ձեզ կտեղեկացնեմ, թե ինչ պրիբիլ ունեցա։ Դեմից գնանք մի հատ մետալը հանձնենք, ստեղ սխալ ենք գրում, բայց էդ նորմալ ա։ Գրում ենք մետալ ու արդեն կբերի, պրադաժա մետալալոմա։ Ու, հայր ջան, գնում ենք ճանապարհ։ Էո մեր տունը, հայր ջան, Նիժեգորոդում ա, Մոսկովսկիի մոտ, հայր ջան, если что, Կրեմլի մոտ ա, Կրեմլսկի, տենց են ասում, Մոսկովսկի էլ են ասում։ Գնանք հես այս սաղ վեշերը ծախենք, մի հատ էս ձուկը ուտենք, չմեռնի էլի։ Պավառոտ անցանք, հայր ջան, բայց էդի հոգ չի, հեսա մեր մեքենայով տեսեք ինչ ենք անում այդ պավառոտը։ Ստեղից աջ, հայր ջան, ու դեպի ուղիղ վզզալ են մտնում ենք Արզամաս։ Ու ընդհանուր, հայր ջան, ու ընկել եմ հայրս, երկու քարի արանքը, չգիտեմ ինչ ուլուչի տանեմ։ Տունը տուն թալնենք։ Թե ասենք ուլուչի տանեմ սիմյայի սկլադը։ Ինձ թվում ա սկլադը, որ ասենք ընդ գնանք կանտրաբանդա։ Տենց բաներ։ Էլի ստե մի քիչ պռավալ ենք տալի, բայց էդ նորմալ ա, ադմին կգրենք կհանի։ Գնում ենք ծախենք 329, եթե չեմ սխալվում, 329 մետալալոմ։ Տեսնենք ինչքան պլյուս կգնանք։ Պրադած գնաց։ Հայր ջան, պլյուս մեր հաշվին 230 հազար ու մեր բալանսը արդեն 317 հազար ա։ Ու ինձ թվում ա շատ իդեալական արդյունք ա եղել 40 րոպեվա, 30 րոպեվա ընթացքում։ Ու եկեք, հայր ջան, գնանք մի հատ էլ Յուժնի, էս մնացած մեր բաները ծախենք։ Մեր ավտոն այնց արագ էր, հայր ջան, մենք ինչքան հնարավոր ա շուտ հասել ենք Յուժնի։ Մի քիչ խոսալով հեսա մի 30 վայրկյանից տեղում կլինենք։ Մի քիչ պատերով ենք էլի խփում մեր գեղեցիկ չքնաղատենչ մեքենան։ Էհեն, հայր ջան, ստեղից մի հատ պլավնի պավառոտ դեպի ձախ ու մի հատ էլ հեսա մի հատ այդ նույն պլավնից դեպի աջ ենք անելու։ Ու մի քիչ առաջ ենք ընկե, դրա համար հագանք էս չքնաղ ստոլբային, բայց դե գնացինք առաջ։ Մի հատ էլ ձախ, էլի, ինչպես միշտ, հայր ջան, ավանդույթից չենք շեղվում, մի հատ էլ ենք խփում։ Ինձ թվում է, հայր ջան, դե գիտեք էլի, այս կոպեկները, դե Ֆաբերժան իրա գինը պահում է։ Կոպեկները ամեն պայդեի ժամանակ բան ա լինում, իրա գինը փոխվում է։ Մի հատ ունեի 50 կոպեկ ոսկե, մի հատ էլ ունեի ռուբլ։ Եկեք տենանք ինչա դառնում այդ սաղ։ Ինձ թվում է լավ է կվերջանա ինչ պետք է։ Ան առաջինը, հայր ջան, զալատոյ 50-ն ենք փորձում, ու իրա գինը շատ էժան է, 111 հազար, չգիտեմ էլ արժե արանքային մի քիչ տուժել։ Զալատոյ ռուբլը տեսնենք ինչքան է, ու հայր ջան, 50 հազար էս իրա համար միջին գինը։ Ու եկեք, հայր ջան, ես որոշեցի, որ մի հատ ծախենք, ամեն ինչը ծախենք, դե Ֆաբերժեները իրանց գինը ունեն, մեզ Ֆաբերժեի հետ հարց թեմա չունենք։ Ֆաբերժեները գնացին, անցանք։ Էս դանակը ոնց է հայտնվել, էս էլ ենք հանում արանքից։ Ծախում ենք 50-ը ու ծախում ենք մեր ռուբլը։ Ու հայր ջան, պլյուս, տեսնում եք, 100, չէ, ինչ 100, 520 հազար, 520 հազար մենք հենց նոր պլյուս գնացինք, ժողովուրդ ջան։ Շատ լավ անցավ, հայր ջան, այսօրվա օրը։